Պրեմիերա 2. Վեց երգի ծնունդ. Յուրաքանչյուր պրեմիերա դա ոնց որ մի բալիկի ծնունդ լինի, որին որ շատ սպասում ես։ Մենք ունենք երկու աղջիկ եւ 4 տղա։ Ես եկել եմ երեխա որդեգրեմ ճիշտ ասած, վեցից մեկին ուզում եմ տուն տանել։ Եզրափակիչ փուլ, շքեղ շոու համերգ, խենթ։ Հուզական Ուկաս ինչ էլ որ լինի կաս դու իմ կյանքում ինձ հետ ես դու Արտասովոր Ես գտակո մեջ ինձ ամբողջովի շատ ավսո սիրելից որեց կյանքում իրար աման չեք ստեղված ես ու դու Զգացմունքային Շունչնի մեջ անում է Չմարումե կարոտի Ոքի շնչող Եպիտի ես դառնամ Եկին իմ հայրենի Իմ տան մեջ երկեմ սրտիս Երկը ծանկալի Թևեր տվող Վեց պրեմիերա Ամերգային ծրագրից հետո նախընտրած երգի օգտին քվերկելու համար դուք կունենաք ընդամենը 30 րոպե Շաբաթօրը ժամը 19:30-ին շնթի եթերում Պրեմիերա 2 Ֆորսա նոր հնչյուններ